Փառաքեալ պաշարեալ պահէ զիս, արի Տէր եւ փրկեա զիս, Աստուած իմ։ Տավուշի մարզի Աճարկուտ գյուղի սկզբնամասից այսօր մայիսի 2-ին ուխտավորները շարժվեցին դեպի սահմանամերձ Կիրանց գյուղի Սուրբ Երրորդություն եկեղեցի։ Ուխտերթը առաջնորդում էր Տավուշի թեմի առաջնորդական տեղապահ Տեր Սամվել վարդապետ Մխիթարյանը, թեմի տարբեր համայնքներում սպասավորող քահանաների հետ։ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի միաբան Տեր Հայկազուն արքեպիսկոպոս Նաջարյանի ձեռամբ վերաօծվեց 1888 թվականին կառուցված Սուրբ Երրորդություն եկեղեցին։ Սրբավայրի վերակառուցումը սկսվել էր 2023 թվականից։ Օծման արարողությանը ներկա էին Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, կառավարության անդամներ։ Հայկազուն արքեպիսկոպոս Նաջարյանը սրբալույս Միրոնով օծեց Սուրբ Սեղանը, խորանը, մկրտության ավազանը, սյուները։ Ապա ներկաները ականատես եղան Սուրբ Երրորդություն եկեղեցու խաչի օծմանը։ Հայկազուն սրբազանը խոսեց սրբավայր ունենալու կարևորության մասին։ Նշեց, որ աշխարհի տարբեր երկրներում հայերը սրբատեղիներ են կառուցել, հավատի խարիսխ են գցել։ Դարերով, եթե մեր միջնաբերդները, մեր պարիսպները, մեր քաղաքները ընկել են, եթե մեր տաճարները խոնարհվել են, սակայն հոգու տաճարը մնացել եւ դիմադրել այդ բոլորին եւ հասել մինչեւ այս օրը։ Չմոռանանք, այս հաւատքը սովետական շրջանի անհաւատության շրջանին ալ դիմացավ։ Եւ դրա համար մեր եկեղեցին եւ մեր հաւատացյալները նահատակվեցին։ Դրա համար մեծ տուրք վճարեցին, սակայն իրենց հաւատքից չհեռացան։ Այսօր ես լսել եմ, որ այս եկեղեցու վերջնական կառույցին համար նաև պետությունը իր ներդրումն է դրել։ Դա էլ կարևոր երևույթ է, երբ եկեղեցի եւ պետություն կարողանում են միասնաբար հայ ժողովրդի օգտին համար միասնաբար աշխատել։ Եւ այդ միասնական աշխատանքից շահում է միայն եւ միայն հայ եկեղեցին, հայ պետականությունը եւ հայ ժողովուրդը։ Եկեղեցու օծումից հետո Տեր Սամվել վարդապետ Մխիթարյանը մատուցեց Սուրբ եւ Անմահ պատարագ։ Հայր Սուրբն իր քարոզում նշեց. եկեղեցին անցյալին չի պատկանում, այն հավիտենական է։ Եկեղեցին մեր փրկության նավն է, զղջալու, ապաշխարելու, սիրելու եւ միասնական մեկ դեմքով ապրելու տապանը։ Ամուր հավատքի վրա, ժայռի վրա վերակառուցված այս եկեղեցին թող ինքն էլ հավատքի ժայռ դառնա, որպեսզի հոգեւոր եւ ազգային պտուղներ առնենք այս սրբավայրից։ Հայր Սուրբն իր որդիական խոնարհումն ու երախտագիտությունը հայտնեց Ամենայն Հայոց Հայրապետ Գարեգին II-ին հայրական սիրո հոգածության համար։ Այլևս դադարեց քարեղեն լինելուց, այլ դարձավ այն հոգու տաճարը, այն փրկության տաճարը, նաև այն հանդիպման ու հաղորդակցության տաճարը, որ մենք արդեն ունենք մեր Տիրոջ հետ։ Եվ շատ կարևոր է առավել ևս հենց այս հատվածում, որովհետև ընդամենը մի քանի հարյուր մետր այն կողմ արդեն կանգնած է թշնամին։ Եվ սա պիտի իրականում լինի այն հավատքի ժայռը, այն փրկության նավը, ինչպես որ ասացի քարոզում, որ մեզ համախմբող լինի, միասնական մեկ դեմքով կարողանանք ներկայանանք, կարողանանք պայքարել, կարողանանք աղոթել, կարողանանք սիրել։ Եթե մեր ներսում, մեր հոգուց ներս մենք չունենք այն հաստատուն եկեղեցին, որ պիտի բնակվի եւ մեզ բնակեցնի հենց այդտեղ, եթե չունենք այդ պարագան, ապա քարեղեն կառույցները, ինչպես որ տարբեր ժամանակներին քանդվեցին, ցավոք, օրեր առաջ տեղեկացանք, որ նաև Ստեփանակերտի մայր եկեղեցին թշնամիների կողմից քանդվեց, եւ ոչ միայն այդ եկեղեցին, Շուշիի կանաչ ժամը, բայց ես վստահ եմ, որ մեր հոգիների, մեր սրտում ունենալով այդ հոգու տաճարը, մենք նորից քարը քարին կարողանանք դնել։ Կիրանցի Սուրբ Երրորդություն եկեղեցին հիմնանորոգվել է Սուրբ Աբգար նախավկա հիմնադրամի նախաձեռնությամբ։ Վերականգնող ճարտարապետը Մերի Դանելյանն է։ Երբ որ 2023 թվականին նախատեսվեց, որ պիտի վերակառուցվի, սա ուխտի, մի կարևոր ուխտի հաստատում էր, որը կապել էր մեր 2020 թվականի սեպտեմբերի 29-ին նահատակված կիրանցի հենց Աբգար Նազարյանը, ով երազանքն էր եղել, որ մեկնի հայոց բանակ, ծառայի, վերադառնա, ուսանի, աշխատի եւ իր արդար վաստակով իր պապենական գյուղում նորից իր միջոցները ներդնի, որպեսզի վերհանի այս սուրբ եկեղեցին։ Սակայն, ինչպես գիտենք, արդեն ասեցի, ցավոք սեպտեմբերի 29-ին, 20 թվականի թշնամու կողմից հրահրված պատերազմում մեր Արցախ աշխարհում նահատակվեց Աբգարը։ Եւ Աբգարի ծնողները հիմնեցին մի հիմնադրամ Սուրբ Աբգար նախավկա, եւ այդ հիմնադրամի միջոցով այս եկեղեցին սկսեց վերանորոգվել։ Եղել են շատ անհատ նվիրատուներ, որոնք ի սեր Աբգարի, ի սեր եկեղեցու եւ այն ուխտի նաեւ չցանկացան որոշները իրենց անունը բարձրաձայնեին։ Այդպես կառուցվեց եւ արդեն իսկ վերջում միայն կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության միջոցով ամբողջացվեց եկեղեցու վերակառուցումը։ Կիրանց գյուղում սահմանապահ մարդիկ են ապրում։ Պատից այն կողմ ծառայություն են իրականացնում Հայաստանի ու Ադրբեջանի սահմանապահները։ Այս համայնքում հոգևոր հովիվը Տեր Արամ քահանա Բաղումյանն է։ 2025 թվականի հունվար ամսից Վեհափառ Հայրապետի տնօրինությամբ եւ Տավուշի թեմի առաջնորդական տեղապահ Հայր Սամվելի տնօրինությամբ եւ օրհնությամբ իմ ծառայությունն եմ բերում Սևքար համայնքում, ինչպես նաեւ հարակից Սարիգյուղ, Բերքաբեր, Ծաղկավան, Կիրանց եւ Աջարկուտ գյուղերում։ Կիրանցը մեր Սևքարի հովության գյուղերից մեկն է, որտեղ ի ուրախություն մեզ բոլորիս այսօր օծվեց Սուրբ Երրորդություն եկեղեցին եւ այլևս Կիրանց գյուղում նույնպես հնարավորություն ունենք պատարագներ մատուցելու ամեն շաբաթ։ Գեղանկարիչ Նիկոլ Աղաբաբյանը եւս մասնակցում էր Սուրբ Երրորդություն եկեղեցու օծմանն ու պատարագին։ 8 տարի Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակվելուց հետո եկել ու ապրում է Տավուշի մարզի հայրենի Կողբ գյուղում, նկարչության դասեր է տալիս։ Որ իրավիճակները փոխվող են, բայց մենք պիտի կարողանանք մեր ինքնությունը պահենք, ինքնությունը պահենք եկեղեցու շուրջ։ Եկեղեցին այն ինստիտուտն է այսօր, դժբախտաբար միակ ինստիտուտն է, որ ազգի ժողովող ֆունկցիա է կատարում, թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս։ Մենք պիտի կառչած մնանք մեր եկեղեցուց, մեր հավատից եւ մեր հայ տեսակը պիտի ամուր պահենք։ Սուրբ Պատարագից հետո կատարվեց Անդաստանի կարգ եւ օրհնվեցին աշխարհի 4 կողմերը։